Հարգել գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, հավաքվել ենք քննարկելու Հայաստանի Հանրապետությունում ոստիկանության բարեփոխումների օրակարգը և տեսլականը։ Ընդհանրապես ոստիկանության բարեփոխումները մեր կառավարության ձևավորման առաջին օրից եղել են մեր օրակարգում, և սա կարծում եմ մեր ընթացիկ կարևորագույն հարցերից մեկն է։ Պետք է արձանագրել, որ 2018 թվականի Հայաստանում տեղ ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո ոստիկանությունը ընդհանուր առմամբ կատարել է իր առջև դրված խնդիրները և շարունակում է կատարել իր առջև դրված խնդիրները, բայց մենք բոլորս արձանագրում ենք, որ քաղաքական և հանրային նոր իրողությունների պայմաններում մեզ անհրաժեշտ է նոր ոստիկանություն բառիս բովանդակային իմաստով, և ընդհանուր առմամբ մեր այս գործընթացի կարևորագույն նպատակը պետք է լինի ոստիկանություն քաղաքացի նոր հարաբերությունների հաստատումը։ Այս ընթացքում մենք տարբեր քննարկումներ ենք ունեցել, տարբեր մոդելներ ենք դիտարկել, բայց ընդհանուր առմամբ կարծում եմ մեր եզրակացությունը հետևյալն է, որ ինչպես ոստիկանության, այնպես էլ մնացած դեպքերում մենք պետք է այլևս ձեռնպահ մնանք հատվածական քայլերից, և մեր բոլոր քայլերը պետք է լինեն ռազմավարական բնույթի։ Նախկինում ասել եմ 1-2 առիթով, որ կարծում եմ, որ 2019 թվականին արդյունքներով մենք կարող ենք արձանագրել, այսպես ասած, յետհեղափոխական անցումային կառավարման շրջանը, և մենք այլևս թևակոխել ենք ռազմավարական կառավարման շրջան, և կարծում եմ մենք որևէ ոլորտում այլևս պետք է որևէ հատվածական փոփոխություն չանենք, և մեր բոլոր գործողությունները պետք է լինեն ռազմավարական։ Ինչ նկատի ունեմ ռազմավարական փոփոխություններ ասելով? Նկատի ունեմ, որ ցանկացած ոլորտում, երբ մենք որևէ փոփոխություն անում ենք, պետք է հաշվի առնենք, որ այդ փոփոխությունը նույնիսկ ամենափոքր ունի փոխ ազդեցությունների որոշակի դաշտ, և փոփոխությունները քննարկելիս պետք է դիտարկել ոչ թե իրեն հենց իր կետում, այլև այն հնարավոր փոխ ազդեցությունների դաշտը, գնահատել այդ փոխ ազդեցությունների դաշտում տեղի ունեցող փոփոխությունները, և դրանից հետո միայն կայացնել համապատասխան որոշումներ, և այս առումով կարծում եմ և հույս ունեմ, որ ոստիկանության բարեփոխումները կլինեն մեր ամենահաջողված օրինակներից մեկը։ Իհարկե մենք հույս ունենք, ոչ միայն հույս ունենք, այլև համոզված ենք, որ ոստիկանությունը այս բարեփոխումների արդյունքում վիզուալ արտաքին նոր կերպար կստանա, բայց շատ ավելի կրկնակի կարևոր է այն նոր բովանդակությունը, որը մենք այս բարեփոխումների արդյունքում պետք է ունենանք ոստիկանությունում, որը որպես այսպես շղթայական առումով պետք է փոփոխություններ բերի, ինստիտուցիոնալ փոփոխություններ բերի իրավապահ մարմինների հանրության հարաբերություններում, և ընդհանրապես երկրում առկա մթնոլորտի առումով հասարակական կարգի պահպանման, իրավակարգի պահպանման, և իհարկե հանցագործությունների կանխարգելման և հանցավորության դեմ պայքարի առումով։